Մինչև ծնվելը հերը նկել ա իրանց, հա, մեր ու աղջիկ պահել են դես երեխուգ, որ շատ մեզ դժվարության մի կերպ հասցրեցին այդ տարիքին, հա, այդ տարան բանակ համայրը այսա մի տարին լռան մա ծառայի մեր այդ երեխը, շատ խելոք, շնորկով, համեստ երեխը, թե ինչ ա եղել մանդե բանակում, մենք տեղյակ չենք, հետի մենակ գիտի իրա կողքի ընկերը, մեկ էլ աստված, էլ ինչ ասեմ, ոնց իմացաք, ոնց տեղեկացաք, ինչ ամիցի պատկերացրա երեկ առավոտ, ես չեմ իմացե, դետայի բժշկի, տաս եկավ ծառայությունից, ձենչ անեց, ու զգացի, որ դեմքը ինչի, տարան բժշկի սուսուպս, պերինտում նոր ասին, որ ասենց բանայալ, որ էլ է եկել ենք, հիմա զբաղվում են այդ հարցերով, որ բերեն աստծուն են ստե ինչ ասեն։ Ձեզ ինչ են ասում, ինչն է պատճառը, կրիբ է եղել, ինչ։ Ոչ իմանը մենք, ոչ էլ գիտենք ինչ է եղել պատճառը, ոչ մեկը պատճառը չի իմանում դեռ, մի քննություն է հետ ընտենանք, ինչ պետք է լինի, հետա։ Կոնֆլիկտային էր ինքը, թե բնավորություն։ Չէ, խառնվածքով երեխա էր, բայց թե բնավորության ինքը լավ երեխա էր, ընկերական, շնորհքով, հա, խառնվածքում էր, անչուն եմ ասեմ, բոլոր ջահելների մոտ է խառնվածությունը կա, հնեն չի, որ սա հալաստափված է, բայց թե չի նշանակում, եթե մեկը մեկին ասենք մի վատ խոսք ասի, հասնեն աշճանի, որ կրագին իրար վրա, այդենց բան հնարավոր չի էլի, թե հիմա ոնց ա եղել, այ հետի մենք չգիտենք։ Որ հատվածում է ստացել իրավորումը։ Չենք է տեսի աղջիկ ջան։ Չենք է լսել, չեն ասել։ Ասում են ինչ որ կրծքը վանդալի մոտ ա։ Թե մի իշխանովա ճիշտ ա, հետի չենք իմանում։ Գրեթե ամեն օր, մամա իմ ամ հեռախոսից լիցքավոր է, որա զանգեմ քրերիս, զանգեմ այն մորկուրի աղջկան, քերուս աղջկան, հերթով զանգելը, կարոտելը։ Քսոր կասմոդդ անպայման Ջոնին կբերես այս անգամ հետս։ Հորկուրից մեջ տպավորվել է այն փաստը, որ մենք իրանորդ օրը տարանք մեր վայնկամատից, մենք հետևից տաքսիով գնացինք Երևան, որպեսզի հաջորդ օրը Ժիրիբովկին ներկայանել, ու հասանք Մաստարա, ասեցի վայ Հորկուր, զինվորը, վայ Կարենը, ասեցի ինչ կյանի վարորդին կանգնի, իջնենք, իջել ենք վազելով կերտան։ Մեզի տեսացեմ, բան մեզ թորից է գար, խելարի պես վազելով կուկակ ես ինչ հաշիվելի, որ կրոսվտավ ուրեր տաս հետևից էտ կուկա, ու մի երբնձի տեսնիք կսե կելերի վազենք, ես տանք վազենք Կարենի հետևից, ինքը կուզեր որ մենք վազենք, շատ դժվար է ապրել, շատ դաժան մանկություն է ունեցել, դպրոցից շատ շուտ հելավ, մամայի հետ գնաց արտագնա աշխատանքի, աշխատող էր մեղվի պես, երեկ առավոտի որ Հորկուրը զանգեցավ, մենք Երևանում էինք, կյանքը պանգարա մեր սաղի համար։ Դուք վերջին անգամ իրա հետ երբ եք խոսացել, ինչ էր ասում, միգուցե մտահոգ էր, ինչ էր բանցացել եք։ Չէ, մենք ինքը ինձ բացի, իրանից բացի երկու աղբեր էլ ունի Մոսկվայի տղոր ծառայող են, իրանք սաղ, ինքը սաղիս հետ կապ է ունեցել, անգամ իրա ծառայակից աղբերների հետ, ու նորմալ եղե, դեպքի առաջի օրը գիշերը մամայի հետ իրա խոսացել է, կադագել է, չի եղել տրամադրության այնպիսի մի գիծ, որ ծնողի մոտ կասկած առաջացնի, դրա համար մենք սաղը շոկի մեջ ենք մի, ինքը ճիշտ է, բնավորությամբ աշխոժ մարդ էր, բայց ինքը կյանքում թույլ չէր տա, որ բանը հասներ զենքին, որովհետև ինքը գիտեր, որ իրան սպասող մեր ունի, ուտանասունան ստատիկ ունի, ով իրան դոշին դրած, չի դեմ էլի շատ դժվարությամբ է պահել մեծ ծրել իրա, ծաղիս համար շոկային էր սպաստել։